Սուրբ Հարության տոնին Արցախի գործող երկրորդ ու երրորդ նախագահները հարյուրավոր ուխտավորների հետ այցելել են Ամարասի վանք ու մասնակցել Սուրբ Պատարագին։ Ամարասը հայոց հոգևոր կյանքում մեծ դեր ունի, շեշտել է թեմակալ առաջնորդը, հիշեցնելով, որ պատմության վճռորոշ պահերին ազգի ճակատագրի համար պատասխանատուները մեկ անգամ չէ, որ եկել են Ամարաս խոստման ու խոնարհումի։ Ամարասի վանքը հոգևոր դարպասն է մեր իմության և իշխաններ, մելիքներ, թագավորներ ուխտի են եկել այս վանքը, ծնրադրել է սրտի գերեզմանին, զորացել, ուժեղացել, որպեսի պահել մեր իմությունը և Արցախաշխարհը։ Սուրբ Զատիկը նշել է նաև հայոց երկրորդ մայրաքաղաք Ստեփանակերտում մայր տաճարի հարևանությամբ օրվա գլխավոր հերոսները եղել են երեխաները։ 3, 2, 1 ծափարեք մեր երեխաներին։ Այսպիսի միջոցառումները կարողանում են համախմբել մեկ անգամ եւս մեր ժողովրդին, պետք է մեր ինքնությունը պահենք, պահպանենք։ Ամենաբազմամարդ միջոցառումը կայացել է Բերդաշենում, տեղի աշակերտները նախաձեռնել Դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամը, Բերդաշեն բարեգործական հիմնադրամն ու համայնքապետարանն էլ աջակցել են, որ կյանքի կոչվի հայկական ավանդական ուտեստների փառատոնը։ Սուրբ Հարության օրվա արդիվ միջոցառումներ են կազմակերպվել Արցախի բոլոր բնակավայրերում, պատարագ է մատուցվել բոլոր գործող եկեղեցիներում։ Ամիսների ընդմիջումից հետո ուխտավորներ են այցելել նաև Դադիվանք։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Արտավազդ Գրիգորյան, ժամը լրատվական։